Ողջույն, սիրելի ընկերներ, սիրելի հետևորդներ, ինչպես եք, հուսով եմ լավ եք, այսօր մեծ սիրով ձեզ եմ ուզում ներկայացնել իմ կանաչ դրախտը, որը ես ձեզ խոստացել էի, իմ հետևորդների շատերը ցանկացել էին, որ ես ցույց տամ իմ սենյակային բույսերը, իմ տան ծաղիկները, այսօր մեծ սիրով կկիսվեմ ձեզ հետ, թե ինչ ծաղիկներ եմ մշակում, ես ինքը շատ եմ սիրում ծաղիկներ, թե տան, թե բակի, բայց քանի որ Ան այդքան տեղ չունեմ, որպեսի ձմռանը խնամեմ ծաղիկները, իմ ծաղիկները շատ քիչ են տեղ չլինելու պատճառով, բայց ընդհանրապես ասեմ, որ ես ինքս ծաղիկներ շատ եմ սիրում, շատ։ Այդ անցնենք առաջ և ցույց տամ, քանի որ արդեն աշուն է, խոր աշուն է, ծաղիկները պետք է բարձրացնեմ վերև, պետք է այն լմանամ, մաքրեմ, որպեսի տուն տանեմ։ Ես գարնանը ծաղիկները բակ եմ տանում և մինչև աշուն թողնում եմ բակում, իսկ արդեն խոր աշնանը լվանում եմ և տանում եմ տուն ծաղիկներին, քանի որ ծաղիկներին ջերմություն է հարկավոր, այս տարի մի փոքր ուշացրել եմ, ծաղիկները մի փոքր այս քանի օրը ցուրտ էր, խեղճացել են իրենք, ցրտի պատճառով այսօր կլվանամ և կտանեմ արդեն տուն։ Բերել եմ լոգարան, այսօր լողացնելու եմ իմ ծաղիկներին և ցույց տամ, քանի որ այսպես չգիտեմ լավ երևում է թե ոչ, ահա, հիմա մոտիկից բոլոր ծաղիկները ցույց կտամ, ինչ ծաղիկներ ունեմ, ինչպես եմ մշակում, ինչպես եմ մաքրում, կլվացնենք և արդեն տուն կտանենք, իսկ եթե հարցեր լինեն կապված ծաղիկների հետ, առանձնահատուկ ինչ-որ ծաղիկի հետ կապված մշակության, խնդրում եմ գրեք, ինչ-որ բաց կթողնեմ չեմ ասի, ձեզ հետաքրքրող հարցերը կարող եք գրել։ Դե ինչ, միշտ դուք բաժանորդագրվեք ալիքի, ես էլ սիրով ներկայացնեմ ծաղիկները։ Ահա, ցույց տամ, այս կողմում ունեմ գեղեցիկ, որ ես շատ եմ սիրում, շատ գեղեցիկ ծաղիկ, դա կիտայսկի ռոզան է, ասեմ, որ իմ ռոզան շատ սիրուն է, մի փոքր արդեն ինչպես ասացի աշնանը խեղճացել է, ինքը սենց փնջով խրցով շատ սիրում, փնջով ծաղկում է այդ տեսակն է, կան նաև կիտայսկի ռոզայի այլ տարբերակներ, չէ, հատիկները, թերթիկները առանձին, այդ տարբերակից չունեմ, տեսնում եք ահա կոկոմները, ամբողջ ամառային ծաղկում է, քանի որ ես դրսում եմ դնում, շատ հարմար է, իրան լույսը շատ հարմար է, տանեմ տուն, ինքը մի փոքր կխեղճանա, քանի որ լույսը մի փոքր արդեն պակաս է լինում իր համար և աստիճանաբար մինչև սովորի տան պայմաններին, ահա, այս պոչիկները կհեռացնենք, չոր տերևները նույնպես կհեռացնենք, չոր տերևները կհեռացնենք, տեսեք, կոկոմները, չոր տերևները, չոր մասերը, կոկոմներից առաջացած այս մասերը, բոլորը կհեռացնենք, այս կողմում փողի ծաղիկն է, որը մենք ասում ենք հարստության խորթանիշ, անունը չգիտեմ իսկական ինչպես է, մենք սովորաբար ասում ենք փողի ծաղիկ, որպեսի տերևները շատ խոշոր ստացվեն, մանր չլինեն, տեսեք, որքան մանր նոր տերևներ է տվել, դրանք ես բոլորը պոկում եմ, հեռացնում եմ և այս մեջի փոքրիկ, փոքրիկ տերևները հեռացնում են, որպեսի այս տակի տերևը մեծանա, աստիճանաբար այդպես մաքրում եմ, սրանք ավելորդ են չեն թողնում, որ մեծանա տերևները և այն գեղեցիկ լինի, չնայած ինձ դուրս չի գալիս, ամբողջովին կորցրել է իր տեսքը, ուզում եմ նորը դնել, որպեսի մեկ արմատից նորը դուրս գա և ավելի գեղեցիկ տեսք ունենա, սա դարձել է այսպես տեսեք խրցով, ինքը հող այս տարի փոխել եմ, քանի որ լավ չէր աշխատում, մի խոսքով այդ մանր տերևները կհեռացնեմ, երկար ժամանակ է ինչ արդեն մեկ ամիս, ամիս ու կես կլինի, որ այն նրանց չեմ խնամել, դրա համար այսպես վատ տեսք ունեմ, ոչ ինչ, այսու հետ տուն կտանեմ և արդեն ավելի
ասպես ասած, տեղը-տեղին խնամեմ ծաղիկներին, մի փոքր կսկսեն արդեն իրենց գեղեցիկ տեսքը պահել։ Այս կողմում նաև այս կարմիր տերևներով ծաղիկը ինքը համարվում է հաջողության ծաղիկ։ Այս տարի եմ նվեր ստացել, հարս է այն նվիրել ինձ, ինքը գեղեցիկ մանր ծաղիկներ է տալիս, հաջողության ծաղիկ է։ Ես այն անվանում եմ թիթեռնիկ, քանի որ առավոտյան տերևները գեղեցիկ բացվում են, իսկ երեկոյան այս տերևները իրենք փակվում են։ Այս կողմում նաև լիլիա ունեմ, շատ գեղեցիկ է ծաղկում։ Այս կողմում նաև մեր տատիկների սիրած ֆիկուսն է, առաջ շատ կար բոլորի տանը այս ֆիկուսից կար, հիմա ֆիկուսները տարբեր տեսակ են լինում, կա նաև մանր տերևներով ֆիկուսներ, քանի որ ինչպես ասացի, վատ առողջ էի, ծաղիկները մնացել էր դրսում, երեք բավականին ցուրտ է եղել և ֆիկուսս ցրտահարվել է։ Հիմա կիսով չափ ցրտահարված է, դեռ չգիտեմ, հիմա լվանանք մաքրենք, կհեռացնենք այս վնասված տերևները, տեսեք, կհեռացնեմ, հուսով եմ, որ ինքը մի փոքր կսկսի նոր տերևներ տալ, նոր աճ ունենա, եթե ոչ, այդ հակառակ դեպքում արդեն նորը պետք է դնեմ։ Ահա, այս կողմում դեկաբրիստն է, որը շատ գեղեցիկ է ծաղկում, շատ, տեսեք, տերևները թարամել են, տեսքից ընկել է, քանի որ դեկաբրիստը ցուրտ եղանակ չի սիրում, հով եղանակ չի սիրում և պետք է լավ տաք տեղ լինի, նորմալ, որպեսզի ինքը այդպես իր տեսքը չկորցնի, տեսքից ընկել է, նաև շատ կեղտոտ է, հիմա կլվանանք, կմաքրենք, բայց շատ սիրուն է ծաղկում, դեկտեմբեր ամսին, երբ ծաղկում է ամբողջ այսպես ծաղիկներով, հիմա կխնամենք, ոչինչ, ծաղիկների նոր կյանք կպարգևենք։ Կիտրոնները, ասեմ, որ սա կիտրոն չէ, մանդարին է, ես ինքս եմ աճեցրել կորիզից, արդեն 7 տարեկան մանդարիններ են, իրենք բերք չեն տալիս, քանի որ պատվաստած չեն, եթե բերք տալու համար ենք ցանկանում, պետք է պատվաստենք, ճիշտ ասած ամուսնուս խնդրեցի, որ պատվաստի, կիտրոն պատվաստի, ասաց, որ ոչ, ցանկանում էր մանդարին պատվաստի, քանի որ ինքը մեծ խոշոր տեսակի կարմիր գույնի մանդարին է, կորիզից ցանել եմ ու ինքը շատ սիրուն է որպես դեկորատիվ ծառ, թեկուզ եթե բերք էլ չտա, ինքը շատ գեղեցիկ է։ Ես ձմռանային խնամում եմ, տանը պետք է խոնավություն շատ է սիրում, պետք է անընդհատ տերևները ցողել, ես անընդհատ շորով սրբում եմ տերևները, եթե հնարավոր չի տան պայմաններում ցողել, թաչ շորով սրբում եմ տերևները, երբ տերևներին ձեռք ես տալիս, ինքը շատ տանուշ բույր ունի, ամբողջ բույրը տարածվում է տան մեջ և դա պաշտպանում է վիրուսներից, տարբեր տեսակի բացիլներից, ահա, երկուսն են, իմ մանդարինները երկուսն են, այնքան անհարմար է, նեղ է լոգարանը, չեմ կարողանում նկարահանել ամբողջովին, որ տեսնեք, տեսեք, քամին ինչ է արել տերևները, քանի որ մոտակա մեկ շաբաթ անընդհատ քամի էր և տերևները անընդհատ այսպես քամուց պատին են անընդհատ կսսվել, ամբողջը վնասվել են, ես սա հիմա կհեռացնեմ, որպեսզի ինքը նոր տերևներ տա, չոր մասեր կան չորուկներ, դրանք բոլորը կհեռացնեմ, կլվացնեմ, կթարմացնեմ և իմ կիտրոնը կլինի շատ նոր, ահա տեսեք աճը, ահա և իմ ծաղիկները, տան ծաղիկները, որը դուք հարցնում եք, թե ես ինձ ծաղիկներ ունեմ, այժմ ցույց կտամ խնամքը նաև, լվանալը, չորուկները կհեռացնենք, կմաքրենք, իսկ հետո եթե հարցեր լինեն կապված մշակման հետ, որ բույս է, ինչ խնամք է պահանջում, ցանկանայք ես հատ-հատ կներկայացնեմ, թե որ բույսին ինչ խնամք է հարկավոր։ Դե ինչ, անցնենք գործի։ Այսպես ասած լողացնում են։
ասեմ, որ ես ինքս ծաղիկները այժմ հենց հիմա ցողում եմ գոր ջրով, ոչ շատ սառը ջրով, ոչ շատ տաք ջրով, քանի որ տաքի դեպքում տերևները կխաշվեն, իսկ շատ սառը ջուրը չեն սիրում ծաղիկները։ Ես ջուրը գոլ եմ անում եւ այդ գոլ ջրով ցողում եմ տերևները։ Այդպես նաեւ անում եմ ամռանը դրսում, բակում, երբ ծաղիկները դրսում են, ես շաբաթվա մեջ մեկ անգամ պարտադիր ցողում եմ տերևները, քանի որ բույսը այդպես շատ լավ է աշխատում, թարմանում է։ Եթե ծաղիկներ կան, որոնք սիրում են, որ միշտ ցողես տերևները, իրենք այդպես ավելի լավ են աշխատում։ Ժամանակ առ ժամանակ հարկավոր է ծաղիկները ցողել ջրով։ Մի մասը հիմա տերևների 4 տերևները կհեռացնեմ, 4 մասերը կհեռացնեմ, տում տանելուց հետո, ինչպես ասացի, լուսավորությունը որ արդեն քիչ է լինում, հետո աշուն է, տերևները փոխվում են։ Ընթացքում ինքը որ տերևը որ հաջող չէ, այն կթափվի։ Տեսեք ոնց է վնասվել, ամբողջ ծաղիկներս վնասվել են։ Սենյակային բույսերը շատերի տան անբաժան մասն են կազմում։ Բացի տունը գեղեցկացնելուց նպաստում են նաև մեր առողջության պահպանմանը։ Բույսերը թթվածին են արտադրում և կլանում են ացխաթթու գազը, մաքրում օդը մանրեներից և փոշուց, կատարում ֆոտոսինթեզ։ Բացի այդ, սենյակային բույսերի բույրը լավացնում է մեր ինքնազգացողությունը, կան բույսեր, որոնք շատ քիչ խնամք են պահանջում, և նաև կան բույսեր, որոնք շատ խնամք են պահանջում, օրինակ ջրել, ցողել, պարարտացնել։ Ցուրտ ձմռանը, երբ դրսում սառնամանիք է, պատուհանի գոքին աճող սենյակային բույսերը մեզ ուրախություն և հիացմունք են պատճառում իրենց կանաչ գույնով և բազմերանգ ծաղիկներով։ Որպեսզի սենյակային բույսերը լավ աճեն և գեղեցիկ լինեն, անհրաժեշտ է նրանց դնել ճիշտ տեղում և խնամել։ Սենյակային բույսերի մեծ մասը լուսասեր են, այսինքն նրանց պետք է դնել լուսամուտին մոտ, բայց ոչ անմիջապես արևի տակ։ Գարնանը և ամռանը արևի անմիջական ճառագայթների տակ բույսերը կարող են չորանալ։ Ծաղկամաններում հողը պետք է միշտ խոնավ պահել, քանի որ ծաղիկները խոնավություն շատ են սիրում։ Կան նաև ծաղիկներ, որոնք հազվադեպ կարելի է ջրել, քանի որ շատ խոնավության դեպքում կարող են նեխել արմատային համակարգը։ Տաք եղանակին բույսերը պետք է ջրել ամեն օր կամ օրը մեջ, իսկ ձմռանը ավելի քիչ է հարկավոր ջրել։ Օրինակ ամռանը բացի ջրելուց հարկավոր է նաև տերևները ցողել, քանի որ ծաղիկներ կան, որոնք սիրում են, որ միշտ ցողում ենք տերևները։ Բույսերը պետք է ջրել ոչ թե սառը, այլ սենյակում պահվող ջրով։ Ամիսը մեկ անգամ պետք է խոշոր տերևները մաքրել խոնավ շորով կամ սպունգով, իսկ ամռանը ցողել ջրով։ Հողը պետք է անընդհատ փխրեցնել, ջրելուց որոշ ժամանակ անց, երբ այն մի փոքր չորանում է։ Որպեսզի սենյակային բույսերը շատ լավ աճեն և զարգանան, հարկավոր է ճիշտ մշակել։ Ժամանակ առ ժամանակ սենյակային բույսերը անհրաժեշտ է վերատնկել, քանի որ աճելով նրանց արմատները ամբողջությամբ լցնում են ծաղկամանը։
Պետք է ընտրենք ավելի մեծ ծաղկամաններ եւ ծաղիկը տեղափոխենք։ Բացի այդ գեղեցկուհիներից ունեմ նաև եւս երկու տեսակի ագավաներ, որոնք շատ եմ սիրում եւ դրանք տանը չեմ պահում, ձմռանը պահում եմ նկուղում։ Այժմ կհեռացնենք 4 տերևները, կմաքրենք, կջրենք, կլվացնենք, թողնենք կջրքանվի եւ այն կուղարկեմ արդեն նկուղ, կպահեմ մինչեւ գարուն, իսկ գարնանը արդեն դրսում դուրս եմ հանում եւ բակում գեղեցիկ տեղավորում եմ։ Ինչ սիրելիներս, ինչպես տեսնում եք, ծաղիկները արդեն մաքուր են, լողացրեցինք, այսպես ասած բաղնիկն անուշ թող լինի, իսկ կթողնեմ այսօր կմնա ամբողջ գիշեր, կմնա կջրքանվի, իսկ վաղը արդեն նոր կտանեմ տուն եւ կտեղավորեմ տանը։ Դե ինչ սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր եկավ, այսօր էլ այսքանն էի պատրաստել, սիրով ձեզ համար, տեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։